Բարև ձեզ, Արամիդյան Հայաստանի ու Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, Ցյունահոսք Վանի մեջ, Իշխանացորի մեջ կմեկնարկե ձախախոտակործության ծրագիրը կբացվի շուրջ 100 նոր աշխատատեղ, ԵԽԽՎ նախագահը հարկանկի դուրմադուցերը հայրության կդարված ցեղասպանության զոհերու հիշադակին, Մագյան Վտանգության խորհուրդը չորեքշաբթի օր կքննարկե Քոլանի փարձունքներուն հետ կապված իրավիճակը, Իսրայելի օդանավային հարված հաստուցերը Հալեբին, Այդիա հիմնադրամը բնապահպանական նախաձեռք իրականացնե Հայաստանի Հանրապետության մեջ։ Լոս Անջելեսի մեջ կգայանա հայկական շարժապատկերի գիշեր, որը շշնակ է ներս առաջին անգամ գցուցադրվի Աբրիլյան պատերազմի հերոսները ֆիլմը։ Արևմտյան Հայաստանի տարածքին Վանեն Թուրսիե կողմայրուղին վրա դեղի ունեցել է ցույնի հոսք, որում պատճառով մեկ փոխադրամիջոց մնացել է առաջ ցույնի զանգվածին տակ, իսկ տասնյակ փոխադրամիջոցներ և ուղևորներ հայտնվել են անելանելի թրության մեջ, դուժածներ չկան, մեկ մեքենա կլորվել է մոդակա ցորակը, գնթանան մաքրման աշխատանքներ։ Ազատ հայրենիք կուսակցության նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-ի իրեջին քրեր է, որ Վարդանյան ընտանիքին հետ պայմանավորվածության համաձայն Քաշաթաղի շրջանի Իշխանացոր համայնքի ներս մեկնարկել է ձխախոտակործության համալիր ծրագիր։ Ենթաշրջանին համար միայն այս տարի անգաբահով է շուրջ 100 նոր աշխատատեղ, իսկ առաջիկա 3-4 տարիներու ընթացքին այդ թիվը կդասնապատկվի հասնելով ավելի քան 1000-ի, նշել է Արայիկ Հարությունյանը։ Այսօր մասին տեղեկացուցին Ազատ հայրենիք կուսակցության մամուլի Գետրոնեն։ ԵԽԽՎ-ի նախագահ Լիլիան Մորի Բասկեին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերություններում մշտական հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանի ուղեկցությամբ մարտի 27-ին այցելել է ձիձեռնակապերտի հուշահամալիր։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լրատվության և հանրության հետ գաբերու վարչութենեն, Փարս Աստիճան հյուրը ծաղիկներ խոնարհեր է անմար գրագին մոտ հարկերը հայրութեմ կատարված ցեղասպանության սուրբ նահատակներուն հիշադակը Լիլիան Մորի Բասկեին Եղել է նաև Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին մեջ ծանոթացել է ցուցանմուշներուն, քրարում կատարել է Հուշամատյանին։ ԵԽԽՎ-ի նախագահը նշել է, որ այսօրալ թերգիրականացվին ցեղասպանություններ և պետք է պայքարիլ ադելության, այլադիացության և խտրականության թեմ, անոնք կհանգեցնեն հանցագործություններու և թեմ են մարդու իրավունքներուն ու արժանապատվությանը, ասել է Լիլիան Մորի Բասկեին։ Քոլանի փարձունքներն Ամերիկայի Միացյալ Նահանգներու կողմէ իսրայելական ճանչնալու առիթով չորեքշաբթի օր դեղի կունենա Մագյան Վտանգության խորհրդի նիստը։ Մոսկվայի ժամանակով ժամը 23:00-ին այսօր մասին լրագրողներուն տեղեկացուցել է Մագի Ֆրանսայի մշտական ներկայացուցիչ Ֆրանսուա Թելատրը, որ մարդին գնախագահի անվտանգության խորհրդին գահաղորդե դասը։ Մեզի թիմերը Սուրյո մշտական ներկայացուցիչը արտահերտ նիստ գումարելու խնդրանքով ասել է ան, որպես անվտանգության խորհրդի նախագահ մեր առաջարկությունն է զայն այսօր գումարել փած կարգով, մինչ այդ նախաձեռնված փակ խորհրդակցություններու փոխարեն։ Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը մարտի 25-ին Ուաշինգտոնի մեջ Իսրայելի վարչապետ Բենյամին Նատանյահուի հետ փանակցություններու շրջանակները ներս ստորագրել է հռչակագիր Քոլանի փարձունքներուն հանդեպ Իսրայելի քերիշխանությունը դանդաղելու մասին։ Նման միագողմանի գործողություններու թեմ արդահայտվել են ոչ միայն Սուրյան և արաբական ու իսլամական աշխարհի ուրիշ երկիրներ, այլև Ռուսաստանը, ինչպես նաև եվրոպական առաջադար դերություններն ու Ամերիկայի Միացյալ Նահանգներու թաշնագիծները՝ ներառյալ Գերմանիան և Ֆրանսան։ Այն մասին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է ճանչնա Իսրայելի քերիշխանությունը Քոլանի փարձունքներուն հանդեպ, Թրամփը հայտարարել էր անցյալ շաբաթ։ Համացանցով հայտնվել է դեսանույթ, որն է սուրիական լրատվամիջոցներում գցուցադրել Իսրայելի օդուժը նախորդին սուրիական Հալեբին հաստուցած օդանավային հարվածի հետևանքները։ Այսօր մասին կգրեր ռուսական ՌԻԱ Նովոստի գործակալությունը։ Հրապարակված դեսանույթով գերեվին այրող շենքեր, գլսվին նաև արգերու բայթուններու ցայները։ Ըստ աղբյուրին, օդային գործողությունը իրականացվել է նախորդին ուշ երեկոյան։ Իսրայելյան օդուժի թիրախին հայտնվել են Հալեբի օդանավակայանը, անոր մոդագայքին գտնվող Ջիբրին փնակավայրն ու Շեխնաջար արթունաբերական կոդին։ Գնշվի, որ ադուր հետևանքով Հալեբի մեծ ուժերեն շենքեր ժամանակավորապես թատրեցվել է էլեկտրամատակարարումը։ Իսրայելի փանակը դակավին պաշտոնապես չհաստատած տարածված տեղեկությունները։ Այդիա հիմնադրամը կստեղծեն նոր Climate U-turn բնապահպանական հարթակ, որ առաջնահերթություններն են անդարային ֆոնդի վերականգնումը, էներգիայի խնայողությունը, թափոններու առաջացման կանխարգելումը, էկոլոգիական չափանիշերու ձևավորումը։ Համագարկային փոփոխությունները հնարավոր են միայն երկրի համալիր հետևողական զարգացման ընթացքին։ Հետևաբար, Այդիան գերագանացնե խարիսխային նախագիծեր, որոնք փոխկապակցված և թերական փոփոխություններով շղթակը կազմեն։ Այս ամենը կբաղանչի ապահով հենարան հարթակ։ Բոլոր նախագիծերու հիմքին փոխկապակցված քանի մահարթակներ են, օրինակ Aurora, նախաձեռնությունը գերագանացվի մարդասիրական հարթակի վրա, UWC Դիլիջանը, գրթական,
կկործեն նաև տեխնոլոգիական առողջապահ բարական, ֆինանսական զբոսաշրջային եւ քաղաքաշինության հարթակներ, ինչպես մյուսները, այնպես էլ բնապահպանական հարթակը։ Այդիա հիմնադրամը կսկսի որպես երկարաժամկետ նախաձեռնություն եւ զայն գտի դարկենք երկրի զարգացման 30-ամյա ծրագրի ձիրեն ներս։ Այսօր ոչ միայն մեր երկիրը, այլև ողջ մոլորակը կանգնած է կլիմայական լուրջ մարտահրավերներու ընթարաց, որոնք անխուսափելիորեն պիտի ասեն մեր կյանքի որակին վրա։ Գարձես ինչ որ բահմ մարդկությունն իր զարգացման ընթացքին շեղվերեփնության հետ ներթաշնագլալ է եւ հիմա անհրաժեշտ է շրջադարձ կատարել։ Այդ պատճառով այդիա հիմնադրամը գստեած է climate u-turn բնապահպանական հարթակը մոլորակի հանդեպ մեր վերաբերմունքն ու վարկակիցը փոխելու նախագիծով։ Սա այդիա հիմնադրամի հերթական հավագնոտ նախաձեռնությունն է երկրի համալիր զարգացման ուղղված իր արակելության իրականացման գործին, գնշե այդիա հիմնադրամի գործադիր դնորեն Ռաֆի Բաղջյանը։ Լոս Անջելեսի Հոլիվուդ Հիլս Թաղամասի Forest Lawn հուշակին մեջ ապրիլի 7-ին կգայանա հայկական շարժապատկերի քիչեր խորակիրով անվճար մուտքով միջոցառումը, որոնց շրջանակները ներս տեղի ունենա Ցվետանա, Բասկալիավի, ապրիլյան պատերազմի հերոսները ֆիլմի Փացարիկ Արաշնատիդումը։ Ֆիլմը նվիրված է Կարոլիա պատերազմի 3-րդ տարելիցին, ան 30 ռոպեանոց է ու գբատմե ռազմական գործողություններու ընթացքին իրենց կյանքը հերոսապար զոհած հայ զինվորներու մասին։ Աղբյուրը կմանրամասն է, որ Բասկելևայի ֆիլմի ցուցադրության ենք հայ համանքի գործընկերները կգազմագերբեն հայկական արվեստի գործերու ցերակորձ իրերու ցուցահանդես, կմատուցվին ավանդական հայկական թխվածքներ, գենթանի կադարմամբ կհնչի հայկական երաժշտությունը։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Բարեկամություն համույթ կատարումը։ Սալովագյան փողջանդար վերաբերող ներկայացված արյո մեդիան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։